Ադրբեջանը հայկական սահմանին Ղուբադլու Ղաֆան ավտոճանապարհի վրա շահգործման է հանձնվել անցակետի նոր շենքը։ Ղուբադլուի շրջանի Էվազլի գյուղի տարածքում գտնվող շենքը բարձր մակարդակով ԿԱՊՕ-ի պետական սահմանապատարայության և պետական մաքսային կոմիտեի աշխատակիցների համատեղ գործունեությունը։ Պետական սահմանի ծառայության մամուլի կենտրոնի աշխատակից փոխգնդապետ Ռաշադ Մաշադիևը հայտնել է, որ այստեղ իրականացում են համապատասխան ընթացակագեր։ Պետական սահմանը հատող անձանց տրանսպորտային միջոցների և ապրանքների գրանցում Էլեկտրոնային գրանցման կենտրոնացած համակարգում ընդգրկվում է և սահմանային վերահսկողության այլ միջոցներ։ Նշում է, որ Էվազլի սահմանին հսկիչ կետի նոր շենքում ստեղծում են բոլոր պայմանները զինծառայողների ու մասնավորների համար։